Հաջորդ կարևոր ուղղությունը գերիների, անհետ կորածների մասով հումանիտար աշխատանքներն է, որը այս պահին մեզ բոլորիս հուզող, ամենաշատ հուզող հարցերից մեկն է։ Ցավոք սրտի Ադրբեջանը առ այսօր շատ ապակառուցողական վարք է դրսևորում, նույնիսկ կարող եմ ասել հանցավոր վարք է դրսևորում, ինչի հետևանքով բազմաթիվ մեր հայրենակիցների քաղաքացիական անձանց ու զինծառայողների ճակատագրերը պարզ չեն, ոմանց ճակատագրերը պարզ են, որ նրանք գերեվարված են եւ գտնվում են ադրբեջանական բանտերում, բայց Ադրբեջանը փորձում է նրանց ներկայացնել ահաբեկիչներ, պաշտոնապես չի հաստատում նրանց ներկայությունը այնտեղ գտնվելը ի հեճուկս միջազգային իրավունքի հանրահայտ սկզբունքների։ Եվ այս մասով բնականաբար պետությունը մեծ անելիք ունի, բնականաբար պետությունը բոլոր հնարավոր լծակները պետք է կիրառի, ես էլ տեղյակ եք, որ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակում հնարավորինս ընդգրկված եմ եղել այս աշխատանքներում, որոշ բաներ հրապարակային ներկայացրել եմ, որոշ բաներ ներկայացնելու չէ, որոշ ռիսկերով գաղտնիությամբ պայմանավորված, բայց առ այսօր ես իմ անձնական ներդրումը փորձում եմ ունենալ այս առումով, հատկապես գերիների մասով, դեպքեր են եղել, հաջողություններ են եղել, դեպքեր են եղել, չեն եղել, բայց աշխատանքներ տարվում են եւ Արցախի պետական մարմինների կողմից, բայց հատկապես քաղաքական առումով Հայաստանի Հանրապետության մարմիններն են հիմնական բանակցողները, հիմնական այս հարցով զբաղվողները։ Հաջորդ խնդիրը մեր տեղահանված քաղաքացիների անօթևան մնացած անձանց սոցիալական հարցերի կարգավորումն է, առաջին հերթին կացարանի հարցեր, սոցիալական բնույթի հարցեր, որոնց մի մասը ժամանակավոր լուծում են ստացել Արցախում կամ Հայաստանի Հանրապետությունում, բայց բավականին խնդիրներ դեռևս առկա են, արդեն քիչ որոշակի ծրագրեր իրենց արդյունավետությունը ապահովում են, բայց ես կարող եմ միանշանակ ասել, որ դեռևս ծրագրերի արդյունավետության խնդիր կա եւ ծրագրերի հասցեականության խնդիր կա ու կարիքների գնահատման խնդիր կա։ Իհարկե հիմա ավելի լավ է վիճակը, քան 1 ամիս, 2 ամիս առաջ, արդեն պետական կառավարման լիազոր մարմինները ավելի արդյունավետ են աշխատում, բայց ես անձամբ որպես պետական պաշտոնյա, որպես քաղաքացի բավարարված չեմ։ Ես իմ ներդրումը փորձում եմ ունենալ, փորձում եմ օգնել լիազոր մարմիններին եւ առաջիկայում տարբեր ուղղություններով էլի հնարավորինս պրոակտիվ աշխատանքներ ենք տանելու, որպեսզի այդ թվում բարեգործական ծրագրերի մասով ավելի համակարգված ու արդյունավետ լինեն։ Պատերազմից հետո շատերը վախենում են վերադառնալ Արցախ եւ իրենց ապագան չեն պատկերացնում Արցախում։ Ինչպես է Արցախի կառավարությունը խրախուսելու մարդկանց երկրում ապրել։ Շատ լավ։ Իրականում ես համառոտ նշեցի, որ անվտանգային ռիսկեր կան, դրանցով պայմանավորված օբյեկտիվ, սուբյեկտիվ մտահոգություններ, վախեր կան, ու ես շատ լավ հասկանում եմ այդ մտածողությունը, բայց անկեղծորեն ասեմ, որ այդ վախերի մի մասը օբյեկտիվ պատճառներ ունեն միանշանակ, բայց մի մասը նաև սուբյեկտիվ պատճառներ ունեն, ու նաև պետական մարմինների սխալների, բացթողումների պատճառով, ոչ պատշաճ հանրային հաղորդակցության պատճառով։ Բայց ասեմ, որ ռիսկերը որոշ չափով իհարկե սկզբից ավելի մեծ էին, պատերազմից հետո ասենք նոյեմբերի կեսերին, բայց հիմա բավականին նվազել են, պայմանավորված եւ անվտանգության համակարգի զարգացման, բարելավման, պաշտպանության համակարգի եւ նաեւ պետական մարմինների աշխատանքի վերականգնման, գոնե որոշ չափով, ռիսկերի մի մասը կառավարելի են իհարկե նաև
խոշոր առումով երաշխիքները անվտանգային տրված են Ռուսաստանի Դաշնության խաղաղապահների կողմից, բայց մյուս կողմից հիմնական խնդիրը առաջանում է մեր բնակավայրերին հարակից հատվածներում եւ նաեւ ճանապարհների հարակից հատվածներում գտնվող ադրբեջանական զինված ուժերի ներկայացուցիչների պատճառով ու մենք էլ տեղյակ ենք բոլորս, որ որոշ դրվագներ են եղել, որոնք լրացուցիչ վախեր են առաջացրել, բայց կարծես թե մի մասը գոնե հետագայում կանխվել են, այսինքն ռիսկերը նվազել են։ Իմ պատկերացմամբ առաջիկայում միջնաժամկետ հատվածում այս ռիսկերը ավելի կնվազեն, որովհետև պաշտպանության անվտանգության համակարգը ավելի կբարելավվի, իր կատարողականը, ամրությունները եւ այլն, բայց որոշ չափով մենք ինքներս էլ պետք է անձնական որոշում կայացնենք ու հավանաբար շատերն են նկատել, որ ես առաջիններից էի, որ իմ ընտանիքը, իմ 2.5 տարեկան երեխային եւ իմ կնոջը բերեցի հենց պատերազմից հետո նոյեմբերի 14-ին բերեցի Ստեփանակերտ տուն, իհարկե լավ հասկանալով, որ անձնական ռիսկի եմ դիմում, բայց ես պարտավոր եմ դա անել եւ որպես քաղաքացի եւ որպես պաշտոնյա, որպեսզի ես էլ օրինակ ծառայեմ ու անկեղծ խոսենք, Արցախի ապագան պայմանավորված է մեր այստեղ լինելով, մեր ժողովրդագրությամբ։ Եթե բոլորս որոշենք, որ վտանգներ կան ու մենք այստեղ չենք ուզում ապրել, մենք կկորցնենք Արցախը։ Դրա համար ես շատ կուզեմ, որ մարդիկ իրենք էլ ռացիոնալ որոշում կայացնեն, իհարկե պետությունը գլխավոր պատասխանատուն է ու երաշխավորն է անվտանգության համար, բայց մարդիկ իրենք էլ հասկանան, որ անձնական որոշակի ես չեմ կարծում, թե բարձր, հիմնականում հոգեբանական անվտանգության ռիսկերի առջև են կանգնում։ Պայմանական այսօր Ստեփանակերտում օրինակ պայթյուն եղավ, մարդկանց հիմնական մասը մտածեց, որ ադրբեջանական կողմից է կամ ինչ-որ ռազմական գործողություններով է պայմանավորված, հետո պարզվեց, որ ականազերծման աշխատանքներով էր պայմանավորված։ Ու սա հոգեբանական անվտանգության լրջագույն բաղադրիչներից մեկն է, ու մարդիկ էլի կարող են ասել, որ տեսեք, այստեղ ռիսկեր կան։ Բայց սա ավելի շատ, ինչպես նշեցի, հոգեբանական ռիսկեր են։ Ու մենք պետք է այստեղ ապրելով հասկանանք, որ այդ ռիսկերի առաջ կանգնած ենք, բայց նաև պետք է հասկանանք, որ եթե իրոք մենք խոսում ենք հուզական առումով, խոսում ենք բարոյական առումով, մենք ինքներս էլ պարտավորություններ ունենք զոհված տղաների եւ 90-ականներին, եւ 16-ին, եւ 20 թվականի պատերազմներում մեր զոհվածների, չգիտեմ, մեր վիրավորների առջև։ Ու մեր պարտականությունների մի մասը նաև հայրենիքը պահելն է, հայրենիքը զարգացնելն է, նաև այստեղ ապրելով։ Ընդհանուր առմամբ այսքանը։ Պարոն Բեգլարյան, նոկտատերը երկրորդ հարցն է ուղղում ձեզ, նշում է Խորհրդային Միության, բերնավոր ճիշտ Խորհրդային Միության օրինակը, երբ ազգերը միասին համատեղ ավելի ճիշտ ապրում էին խաղաղ պայմաններում եւ հարցնում է արդյոք հնարավոր է ադրբեջանցիների հետ համատեղ բարիդրացիական հարաբերություններ ունենալ։ Անկեղծ ասեմ, իմ կարծիքն է, որ այս պայմաններում միանշանակ հնարավոր չէ տեսանելի որևէ ապագայում, հնարավոր չէ, որովհետև ադրբեջանական հասարակությունը տասնամյակներ շարունակ ներարկվել է հայատյացության տրամադրություններով, միտումնավոր կազմակերպված համակարգային կերպով, որի արտացոլանքներ նաև դրսևորումներ նաև պատերազմի ժամանակ տեղի ունեցած բազմաթիվ հանցագործություններ, բազմաթիվ տեղեկատվական դիվերսիաներ ու առ այսօր մենք տեսնում ենք, որ այս հայատյացության տրամադրությունները հաճախակի դրսևորվում են ադրբեջանական իշխանությունների ընդհուպ մինչև նախագահի մակարդակով եւ ամբողջ հասարակության մակարդակով։
այն, որ իրենց հասարակությունը ինչպես է շատ դրական արձագանքում, ողջունում հանցագործություններին, խոշտանգումներին եւ այլն, դաժանագույն պատկերներին, տեսանյութերին, դա արդեն ցույց է, որ ադրբեջանական հասարակությունը պատրաստ չէ հայերի հետ բարիդրացիական հարաբերությունների, բայց բոլորս էլ հասկանում ենք, որ եթե նույն տարածաշրջանում ենք ապրում, ֆիզիկապես մի հարևանությամբ ենք ապրում, երկու պետություններին, ժողովուրդներին էլ բնականաբար ռացիոնալ առումով ձեռնտու է, որ նորմալ բարիդրացիական հարաբերություններ լինեն։ Սակայն ես անկեղծորեն կարծում եմ, որ ադրբեջանական հասարակությունը հատկապես պատրաստ չէ դրան եւ բավականին երկար ժամանակ պետք է անցնի, նույնիսկ եթե իրեն քաղաքական կամքը ունենան արդեն, բավականին երկար ժամանակ պետք է անցնի ու գործուն ջանքեր պետք է իրեն գործադրեն, որ հասարակության մեջից որոշ չափով կոնե դուրս գա այդ հայատյացության տրամադրությունները։ Միգուցե ոչ տեսանելի ապագայում հնարավոր կլինի որոշակի հարաբերություններ, շփումներ, փոխշփումներ ունենալ, բայց դա տեսանելի ապագայում ինձ համար բան չէ, սպասելի չէ։ Հաջորդ հարցը միավորենք Մարատ Օհանջյանյանի եւ Անուշ Սարոյանի հարցերը, որովհետեւ նույն հարցերն են բարձրացրել, հարցնում են կարգավիճակի մասին Արցախի եւ անվտանգության հարցերը ձեզ ինչպես եք տեսնում եւ ինչպես պետք է կարգավորվի։ Անվտանգության մասին նշեցի, բնականաբար այստեղ պաշտպանության բանակը իր գլխավոր գործառույթը ունի, ռուս խաղաղապահները իրենց գործառույթները ունեն ու խոշոր առումով իրենք հենց անվտանգության երաշխավորներն են, իսկ կարգավիճակի մասով մենք էլի նշեցի, որ պետք է մեր ջանքերը բազմապատկենք, որպեսզի Արցախի միջազգային սուբյեկտայնության մակարդակը բարձրանա, այդ թվում հասնենք միջազգային ճանաչման։ Այս պահին այդ տարբերակն եմ տեսնում, իհարկե քաղաքական բանակցություններում Արցախի կարգավիճակի հարցը գլխավորներից մեկը պետք է լինի, քանի որ մեզ համար նախընտրելի կարգավիճակը լրացուցիչ անվտանգության երաշխիքներ է ստեղծելու եւ ավելի կայուն ապագա է ապահովելու։ Եվ այս կարգավիճակում, եթե արտաքին քաղաքական սկզբունքների մասին խոսենք, մեր ինքնորոշման իրավունքի իրացման փաստի ճանաչումը հիմնակարային նշանակություն ունի։ Առավել ևս, որ բանակցություններում, երբ մադրիդյան սկզբունքները տարբեր փուլերով զարգացան, 3 հիմնական սկզբունք էր առանձնացվում՝ ժողովուրդների ինքնորոշման իրավունքը, պետությունների տարածքային ամբողջականության սկզբունքը եւ ուժի սպառնալիքի կիրառման անթույլատրելիության սկզբունքը։ Այս 3 սկզբունքներից երկրորդը եւ երրորդը արդեն ժամանակավրեպ են, որովհետեւ Ադրբեջանը միջազգային ընկալմամբ, միջազգային դիտանկյունից արդեն տարածքային ամբողջականության խնդիր չունի եւ ուժի եւ ուժի սպառնալիքի կիրառման խնդիրը չկա, որովհետեւ բացահայտորեն Ադրբեջանը արհամարել է այս սկզբունքը, մնացել է մի սկզբունք, դա ժողովուրդների ինքնորոշման իրավունքի սկզբունքն է։ Հետևաբար սա էլ պետք է իրացվի ու Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների պատգամարմինների կողմից այս հարցը անընդհատ պետք է բարձրացվի տարբեր հարթակներում ու մենք պետք է հասնենք նաեւ այս սկզբունքի վերջնական իրացմանը։ Անվտանգության հարցի վերաբերյալ, քանի որ բավականին ընդարձակ պատասխան տվեցիք, Նուսեր Կարեն օգտատերի հարցը եւս անվտանգությանն վերաբերում, բնականաբար այս հարցը կրկին չհնչեցնեմ, անդրադառնամ հաջորդ հարցին, որը միաժամանակ անդրադարձել է եւ օգտատեր Վանյա Բալայանը եւ Նվեր Գասպարյանը։ Խոսքը մասնավորապես վերաբերում է պատերազմի ժամանակ այն պետական պաշտոնյաներին, ովքեր որ ոչ միայն խուսափել են պատերազմի մասնակցելուց, այլև
երկրում չեն գտնվել, այդպես ասած դեզերտերի կարգավիճակ են ունեցել եւ հարց է հնչում ինչ վերաբերմունք է դրսևորելու Արցախի իշխանությունները այդ պաշտոնյաների նկատմամբ եւ առհասարակ այդ քաղաքացիների նկատմամբ։ Նախ տեղյակ եք, որ նոյեմբերի սկզբին նախագահի որոշմամբ տարբեր պետական բարձրաստիճան պաշտոնյաներ ազատվել են աշխատանքից այդ պատճառով եւ նրանց անունները հրապարակվել է, կարծեմ մի շարք այլ պաշտոնանկություններ են եղել դրանից առաջ եւ դրանից հետո, մանրամասն այս պահին չեմ տիրապետում, բայց հետո նաեւ գիտեմ, որ ու նախագահի հետ էլ քննարկումներ ենք ունեցել, որ դասալիքները, պետական պաշտոնյաները եւ ոչ պաշտոնյաները, դասալիքները պետական բարձրաստիճան պաշտոն չպետք է զբաղեցնեն ապագայում։ Ու ես կարծում եմ, սա արդար մոտեցում է։ Ուղղակի այստեղ շատ կարևոր է, որ սկզբունքները հստակեցվեն եւ անարդար որոշումներ չկայացվեն, այսինքն չստացվի, որ ինչ որ մեկը իրականում դասալիք չի եղել, որևէ օբյեկտիվ, ռեալ իրոք օբյեկտիվ պատճառ է եղել, օրինակ մի քանի օրով լքելու հանրապետությունը եւ իր մասով չստացվի, որ անարդար որոշում է կայացվում։ Մասսայական պետական համակարգում եւ մասնավոր սեկտորում էլ աշխատանքից ազատելու դեպքեր են եղել, որոնց մի մասին ես տեղյակ եմ նաեւ մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակում։ Իմ կարծիքով որոշ դեպքերում առնվազն արդարացի չի եղել այդ որոշումները, քանի որ մասսայական է եղել, երբեմն պատշաճ ընթացակարգերով չեն ստուգվել տեղեկությունները եւ անարդար որոշումներ են կայացվել։ Նաեւ ընթացակարգերը չեն պահվել, այսինքն բավականին շատ օրենսդրական խնդիրներ կան, իրավական խնդիրներ կան եւ տեղյակ եմ, որ արդեն ահագին դեպքերով դատական հայցեր են ներկայացվել տարբեր մարմինների դեմ։ Ու ես կարծում եմ, որ սա շատ լուրջ հասունացած խնդիր է ու պետք է լուրջ ուսումնասիրության ենթարկվի, որպեսզի արդարացի որոշումներ կայացվեն։ Մի կողմից դասալիքները չխրախուսվեն, մյուս կողմից ոչ դասալիքները ավելորդ հարվածի տակ չընկնեն, չտուժեն։ Բայց եկեք նաև այս տեսանկյունից դիտարկենք, որ եթե օրենսդրությունը նախատեսում է դասալեկության համար պատասխանատվություն, պետք է այդ պատասխանատվության միջոցները կիրառվեն, ոչ թե այլ միջոցներ։ Ու ես կարծում եմ, որ դա նորմալ երևույթ է, որ պատասխանատվության միջոցներ կիրառվեն, բայց ավելորդ կամ հանիրավի միջոցներ չպետք է կիրառվեն։ Աշխատանքից ազատելը այս պահին մանավանդ պետք է նաև հասկանանք, որ որոշ չափով սոցիալական նշանակություն ունի։ Քանի որ մենք ասում ենք, որ ցանկանում ենք մեր քաղաքացիները այստեղ ապրեն, գան եւ շարունակեն իրենց կյանքը հայրենիքում, այս ուղղությամբ էլ պետք է հասկանանք, թե որքանով է ճիշտ այս որոշումները կայացնելը։ Բայց նորից ասեմ, որ խոսքը չի վերաբերում զինապարտ քաղաքացիների դասալեկությանը, այլ ուղղակի պետական ծառայություն իրականացնող անձանց, որոնք նաև զինապարտ չեն եղել։ Այս դեպքում խնդիրներ առաջանում են միանշանակ։ Իսկ բավականին շատ քաղաքացիներ, որոնց մասին ես հստակ թիվ դեռևս չգիտեմ, որոնք փաստացի դասալիք են եղել, զինապարտ քաղաքացիներ, իրենց մասով կան իրավապահ մարմիններ, կա պաշտպանության բանակ, զինկոմիսարիատ, որոնք կանչել են, եթե չեն ներկայացել, իմ կարծիքով պետք է օրենսդրությամբ նախատեսված պատասխանատվության միջոցները արդեն իրավապահ մարմինները կիրառեն, քննարկեն, եթե քաղաքական որոշումների խնդիր լինի, ես էլ պատրաստ եմ իմ լիազորությունների շրջանակներում իմ կարծիքն էլ հայտնել։ Հաջորդ հարցը վերաբերում է պետական պաշտոնյաների մեքենաների եւ օգտատեր Սերգեյ Աբդալյանը հարցնում է
Արդյոք չեք պատրաստում կրճատել այդ թիվը եւ ինչ ծրագրեր կան ընդհանրապես այդ ուղղությամբ։ Ես նախ ասեմ իմ դիրքորոշումը մեքենաների մասով, ես իմ բնույթով համեստ կյանք վարող մարդ եմ։ Իմ բնույթով շռայլություններ, ճոխություններ չեմ սիրում։ Այդ թվում մեքենա։ Ինձ համար մեքենան տրանսպորտային միջոց է, ոչ թե ինքնահաստատման միջոց, սոցիալական դիրք ցույց տալու միջոց, եւ այլն եւ այլն։ Եվ ինձ համար պետական ծառայողական մեքենան նշանակում է ծառայողական մեքենա։ Այսինքն այդ մեքենան պետք է կիրառվի բացառապես ծառայողական նպատակներով։ Եվ ես մինչև հիմա մարդու իրավունքների պաշտպանի կարգավիճակում էլ հիմա էլ այս կարգավիճակում էլ շատ հաճախակի ծառայողական մեքենան չեմ օգտագործել ծառայողական նպատակներով, քանի որ օգտագործել եմ, ասենք, չգիտեմ, ընկերոջ, եղբորս մեքենան, տաքսի եւ այլն, գործընկերոջ մեքենան, բայց ծառայողական մեքենան եթե օգտագործել ենք եւ ինձ համար ծառայողական նպատակներով եւ նաեւ իմ աշխատակազմի համար, ընդհանուր մինչեւ առաջին կարգի մասնագետը մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում օգտվել է այդ ծառայողական մեքենայից։ Իմ կարծիքով սա ճիշտ մոդելն է պետական համակարգում հանրային միջոցների հանդեպ ճիշտ վերաբերմունքն է։ Եվ այստեղ մեծ խնդրեմ ունենք մենք հոգեկերտվածքային, այդ թվում պետական պաշտոնյաների մի զգալի հատվածի մոտ, որ պետական միջոցները, հանրային միջոցները պատշաճ սրտացավության չեն արժանանում։ Ու սովետական տարիներից եկած, միգուցե ավելի վաղ շրջանից եկած, քանի որ մենք երկար դարեր չենք ունեցել պետական ինստիտուտներ, պետականություն, վատ մտածողություն կա, որ պետական ապրանքը մեր ապրանքը չէ, ինչ ուզում ենք կարող ենք անել, այդ նույն սրտացավությունը չունենք։ Օրինակ, ես շատ լավ հիշում եմ իմ տատիկի զրույցը, որ երբ իր թոռներով մենք ինչ որ մի բան էինք ջարդում, պայմանական չարություն էինք անում, ասում էր հո պետական ապրանք չի, ինչու եք ջարդում։ Ու սա շատ մեծ խնդրեմ է, մեր լեզվամտածողության մեջ էլ է դա արտացոլվում։ Նույնը մեքենաներին է վերաբերում։ Ես կարծում եմ, որ պետք է կրճատվեն մեքենաները ու այս մասով նախագահի որոշումը կա, իր հետ քննարկումներ ունեցել ենք, իհարկե նախագահը կհրապարակի որոշումը եւ նաեւ որոշել է, որ հատկապես թանկարժեք մեքենաները հավաքվելու են եւ դրվելու են բաց աճուրդի, որպեսզի համապատասխան բարձր գնով, ամենահնարավոր բարձր գնով վաճառվեն եւ այդ միջոցները մտցվեն պետական բյուջե ու օգտագործվեն հանրային նպատակներով, դա կլինի սոցիալական ծրագրեր, չգիտեմ, այլ տիպի ծրագրեր, ըստ կարիքների։ Ու ես կարծում եմ սա ճիշտ է։ Ես անձամբ, թեև գլխավոր, այսպես ասեմ, հիմնական պետական պաշտոնյաներից մեկն եմ, որը կարիք ունի նաև մեքենայի, բայց ես անձամբ դիմելու եմ նախագահին, որ ինձ սպասարկող մեքենան էլ նաև դրվի աճուրդի եւ աշխատակազմում կան այլ մեքենաներ, ես դրանցից էլ ըստ կարիքի կօգտվեմ, ու ոչ միայն ես, աշխատակազմի մնացած աշխատակիցները։ Ու ես կարծում եմ, որ սա ճիշտ տարբերակն է։ Պարոն Բեգլյան, հաջորդ հարցը վերաբերում է անվտանգության խորհրդի գրասենյակի նախկին աշխատակազմի կրճատմանը։ Հարցադրողը, որը ներկայացել է Սյու Ղուլյան անունազգանունով, հարցադրումից բաց է դառնում, որ նա ևս այդ աշխատակազմի, նախկին աշխատակազմի անդամ է եղել, նշում է, որ իրենց խոստացվել է, որ բոլոր աշխատակից կրճատված աշխատակիցները կտեղավորվեն աշխատանքի եւ նույնիսկ այս կապակցությամբ եղել է որոշակի, այսպես ասած, հանձնարարական նախագահի աշխատակազմի նախկին ղեկավար պարոն Կարեն Դանիելյանին եւ հարցնում է ձեզանից արդյոք տեղյակ եք ինչ փուլում է գործընթացը, ինչպես նաեւ հավելում է, որպես մեր երկրի կադրային մենեջեր, ինչպես եք գնահատում նմանատիպ երևույթները եւ անձերի
կամայականության արդյունքում տուժում է մի ամբողջ աշխատակազմ, հետևապես սոցիալապես խոցելի է դառնում 50-ից 55 ընտանիք։ Ես տեղյակ եմ այս խնդրից, տեղյակ եմ, որ նախագահը հանձնարարական տվել էր նախագահի աշխատակազմի ղեկավարին եւ ստանձնելով այս պարտականությունները ես շարունակում եմ բնականաբար այդ հանձնարարականի կատարումը, քանի որ տարեվերջին եմ ընդունել այս աշխատանքը գործառույթները, արդեն հիմա եմ այս հարցերով զբաղվում, նախնական աշխատանքներ տարել եմ, բայց բնականաբար կա նախագահի հանձնարարական, կա խնդիր, պետք է այդ խնդիրը լուծենք։ Ուղղակի հաշվի առնելով, որ շատ հրատապ չի եղել եւ նաեւ արձակուրդներ են արանքում եղել, հրատապ չի եղել նաեւ սոցիալական պատճառով, որ որոշակի ժամկետով փոխհատուցում է տրվել ըստ օրենսդրությամբ սահմանված կարգի տվյալ աշխատակիցներին, դրա համար այդ ողջամիտ ժամկետը պահելով լուծումներ տրվելու են։ Ես էլ հենց այսօր էլ այդ հարցը քննարկել եմ այս խմբի ներկայացուցչի հետ, ես էլ պատրաստվում եմ բոլորի հետ հանդիպումներ ունենալ, հասկանալ հնարավորությունները, կարողությունները եւ օգնել, որ լուծումներ գտնենք։ Ու ինչու եմ ես ուզում հանդիպումներ ունենալ, քանի որ ես որպես պետական պաշտոնյա խնդիրը չեմ դիտարկում միայն մարդկանց արդարացի ձևով աշխատանքով ապահովելու մեջ, այլ նաև նրանց ներուժը առավելագույնս օգտագործելու մեջ, որովհետև ցանկացած անձ, ցանկացած քաղաքացի պետք է լինի արժեք։ Ցանկացած քաղաքացի պետք է հնարավորություն ստանա իր ներուժը առավելագույնս ծառայեցնելու մեր հայրենիքի զարգացմանը, մեր ժողովրդին։ Դրա համար ես փորձելու եմ որպես հանրային կառավարման մասնագետ, որպես պետական բարձրաստիճան պաշտոնյա ու որոշում կայացնող, ձեզ օգնել, որպեսզի հավուր պատշաճի ձեր պոտենցիալը կիրառվի։ Այս մասով լրացուցիչ քննարկումներ արդեն ձեզ հետ կունենանք։ Հաջորդ հարցը պետական կառավարման ոլորտի հետ կապված օգտատերն Անգարն է հարցնում, ասում է ինչպես եք վերաբերում այն որոշմանը, որ պետական բոլոր աշխատողները պարտադիր պետք է ներգրավեն հայրենիքի պաշտպանությանը։ Ես կարծում եմ, որ հայրենիքի պաշտպանությանը ներգրավելը սուրբ պարտականություն է։ Ու անկեղծ ասեմ, ես էլ, եթե ֆիզիկական հնարավորություն ունենայի, կընդգրկվեի։ Եթե իմանամ որևէ կերպ կարող եմ օգտակար լինել, հավատացած եղեք, որ օգտակար կլինեմ, միգուցե թիկունքային աշխատանքով։ Ուղղակի այստեղ հարցը ձևաչափի մեջ է եւ առաջնահերթության մեջ է։ Եթե այս պահին առաջնահերթությունը դա է, որ կարիքը կա, որ բոլորը ընդգրկված լինեն, կամ գրեթե բոլորը, պետք է որոշումը կայացվի եւ հնարավորինս լավագույն մեթոդով, լավագույն ձևաչափով այդ աշխատանքը իրականացվի։ Բայց եթե դա խանգարելու է, վնասելու է, ավելի առաջնահերթ, ավելի կարևոր գործառույթների իրականացմանը, դա կլինի պետական մարմիններում, թե թիկունքային աշխատանքներում, միանշանակ պետք է խելացի, ռացիոնալ որոշում կայացվի։ Այստեղ եւս, ինչպես ասում եմ, մենք ունենք արդյունավետ կառավարման խնդիր։ Ու արդյունավետ կառավարումը ենթադրում է խնդիրների ձևակերպում, ախտորոշում, առկա ռեսուրսների գույքագրում, հաշվառում եւ պրոֆեսիոնալ ձևով այդ ռեսուրսների կառավարում։ Միգուցե մեթոդներ են գտնում, ու ես կարծում եմ, որ ուզեն կարող են գտնել, որ արդի տեխնոլոգիաների միջոցով նվազեցնենք պահանջվող մարդկային ռեսուրսի քանակը կամ ընդգրկվածության ժամանակահատվածը, օրինակ եմ ասում, բայց սա ժամանակատար աշխատանք է։ Դա արդեն պետք է անվտանգության համակարգերի մասնագետները գնահատեն։ Ես էլ որպես կրթությամբ ու իմ գիտական հետաքրքրություններով անվտանգային համակարգերի մասնագետ պատրաստ եմ իմ ներդրումը ունենալ
Իհարկե, որպես նախագահի աշխատակազմի ղեկավար էլ իմ լիազորությունների շրջանակներում իմ կարծիքը հայտնելու եմ։ Այդ թվում անվտանգության խորհրդում հնարավոր տեղի ունեցող քննարկումների ժամանակ։ Հաջորդ 3 հարցերը, քանի որ վերաբերում են ընդհանուր մեր այս ժամանակահատվածի ամենաառաջնահերթ հարցերից մեկին, գերիների հարցին, փորձում եմ ընդհանուր հարցով ներկայացնել, պարոն Բեգլարյան։ Ուրեմն Սևակ Թորոսյանը եւ EV ներկայացված օգտատերը հետևյալ հարցերն են առաջադրում. ինչ աշխատանքներ են տանում գերիների վերադարձի հետ կապված, եթե անհայտ կորածի գերեվարման մասին ապացույց չկա, բայց բոլոր փաստերը ենթադրում են, որ գերի է, ինչ ընթացակարգ է գործում եւ ով է զբաղվում արկա սոցցանցերից վերցված նյութերի վերլուծությամբ եւ գերիների ինքնության ճանաչման հարցերով։ Կան արդյոք տեսանյութեր, որոնք գերու ինքնություն չի պարզվել։ Իրականում դժվար հարց է եւ պետք է պատասխանեմ որպես մարդու իրավունքների նախկին պաշտպան, քանի որ այս գործով անմիջականորեն զբաղվել եմ, կարելի է ասել ամենաակտիվ կերպով Արցախում հենց մենք ենք զբաղվել մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմը եւ նաեւ ակտիվ համագործակցելով Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի, համապատասխան հանձնաժողովի եւ մասնավոր անհատ փաստաբանների հետ այս հարցերով զբաղվող։ Նայեք, ընթացակարգը այն է, լավագույն տարբերակը միջազգային մարդասիրական իրավունքով սահմանված, որ հենց որևէ մեկը գերի է ընկնում որևէ պետությունում պատերազմական գործողությունների ընթացքում, տվյալ պետությունը, այս դեպքում Ադրբեջանը, պարտավոր է անմիջապես հայտնել Կարմիր խաչին։ Եվ Կարմիր խաչը կազմակերպի այց, պայմանների զննություն, ստուգում եւ նաեւ կապի ապահովում ընտանիքի անդամների հետ։ Ցավոք սրտի Ադրբեջանը շատ դեպքերով դա չի կատարել։ Հստակ թիվ չեմ ցանկանում նշել, բայց այս պահին Ադրբեջանում առկա են բազմաթիվ հայեր, քաղաքացիական անձինք եւ ռազմագերիներ, որոնց մասով նույնիսկ պաշտոնական հաստատում չկա։ Ոչ մեկի մասով գրեթե պաշտոնական հաստատում չկա, եթե չեմ սխալվում այս պահին միգուցե սխալվեմ, այսինքն հիշողությունս դավաճանի, բայց կարծեմ երկու քաղաքացիական անձի մասով Գևորգ Սուջյանի եւ Դավիթ Դավթյանի, եթե ճիշտ եմ հիշում անունազգանունները, մասով պաշտոնական հաստատումը կա Կարմիր խաչի եւ ռուսական կողմին, բայց իրենց չեն վերադարձրել։ Մնացածի մասով կան բազմաթիվ ապացույցներ, այդ թվում հստակ տեսանյութեր, որ գերեվարվել են, չհաշված Խծաբերդում գերեվարված 62, այնուհետև նաև 2, այսինքն 64 զինծառայողների մասով ապացույցները, բայց Ադրբեջանը չի հաստատում։ Ընթացակարգերն այն է, որ մի ընթացակարգը իրավականն է մարդու իրավունքների եվրոպական դատարանի միջոցով պահանջել տվյալներ, փաստաբանները տարբեր դեպքերով դիմել են, որոշ դեպքերով ինչ որ պարզաբանումներ եվրոպական դատարանին Ադրբեջանը տվել է, որոշ դեպքերով ուղղակի կոշտ հրաժարվել են, հերքել են, որ իրենց մոտ նմանատիպ քաղաքացի կա, հայ կա, նույնիսկ տեսանյութի առկայության պարագայում։ Մյուս ընթացակարգը քաղաքական ընթացակարգն է, հատկապես այս պահին ռուսական միջնորդության, որը բնականաբար որոշակի արդյունավետություն է ցուցաբերել ու մինչև հիմա վերադարձված հայերի մի զգալի մասը նաև այդ ջանքերի շնորհիվ է եղել, եւ մյուսը Կարմիր խաչի ընթացակարգն է, որը ավելի փակ է, բայց հստակ ընթացակարգեր կան ու հենված է միջազգային մարդասիրական իրավունքի սկզբունքների հիման վրա, բայց ինչպես նշեցի, այս բոլոր մասերով էլ Ադրբեջանը լկտի ձևով ուղղակի թաքցնում է տեղեկությունները եւ փորձում է քրեական գործեր հարուցել ու իրականությունը խեղաթյուրել։ Թե ինչ կարող ենք անել
Այս դեպքում կարծում եմ հիմնական արդյունավետ մեխանիզմը քաղաքական մեխանիզմն է, ու քանի որ իրավական մեխանիզմները շատ երկարատև են լինում, կարող են տարիներ տևել, ինչպես նաև Ադրբեջանը իրավական մեխանիզմներին չի էլի ենթարկվում, պրակտիկան է ցույց տալիս, ավելի շատ պետք է ռեալ, պրագմատիկ, քաղաքական գործիքակազմերով ճնշման տակ պահել Ադրբեջանին։ Հիմնական լուծումը սա է։ Հաջորդ հարցը, որը բարձրացրել է Գևորգ Դանիելյանը, ճիշտ է, միջևերջ չի ավարտել, բայց բազմակետերից բարձ է դառնում հարցի ենթատեքստը, մասնավորապես հարցում են, եթե բնակիչը քաղաքացին սեփական տունը գրավ է դրել բանկում եւ ինչ-որ բիզնես է հիմնել, ինչ-որ բիզնես է դրել կամ ասենք այգի է կնկել, բայց այս պատերազմի հետևանքով մնացել է թշնամու վերահսկողության տակ, ինչ պետք է անի։ Այս մասով նախագահ Արայիկ Հարությունյանը դեկտեմբերի 16-ի իր ուղերձում էլ նշել է, որ վարկերը մարվելու են, այն վարկերը, որոնց գործողությունները, այսպես ասեմ, տեղի է ունեցել օկուպացված տարածքներում կամ, չգիտեմ, գրավի առարկան օկուպացված տարածքներում է, եւ տեղյակ եմ, որ այս մասով լրացուցիչ քննարկումներ կան Հայաստանի Հանրապետության կառավարության եւ բանկերի ներկայացուցիչների հետ, կարծում եմ շուտով համապատասխան որոշումները կկայացվեն եւ գործընթացները առաջ կգնան։ Հայաստան օգտատերը հարցնում է, ասում է, Արցախում սոցիալական աջակցություն տրամադրում է միայն Արցախի հաշվառում ունեցող քաղաքացիներին, սակայն կան մարդիկ, ովքեր Արցախի հաշվառում չունեն, սակայն ապրում են Արցախում, ցանկությունն է իրենց ապագան կապել Արցախի հետ կամ կորցնելով տուն տեղ չեն ապրում Արցախում, ինչքանով է արդար այս մոտեցումը։ Արդար չէ, եթե հարցին ուղիղ պատասխանեմ, ավելի երկար պատասխանելու դեպքում ասեմ, որ խնդիրը միանշանակ կա, խնդիրը պետք է լուծում ստանա եւ քննարկումներ ունեցել ենք նաեւ վերջերս էլ Հայաստանի Հանրապետության աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարը երբ այցելել է այստեղ այդ թեմայով քննարկում ունեցել ենք նախագահի մոտ խորհրդակցության ժամանակ, քանի որ այս փոխհատուցման ծրագրերը իրականացվում են Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից եւ լիազոր մարմինը աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունն է, համապատասխան մեխանիզմները իրենց առաջարկել ենք, թե ինչպես անենք, կարծես թե լուծումներ արդեն ստացել են, որ համապատասխան տեղեկանքներով համայնքապետերի կողմից տրված եւ շրջանային վարչակազմերի կողմից տրված հնարավոր կլինի փոխհատուցման հարցը լուծել։ Այսինքն լինելու են մարդիկ, որոնք հաշվառված են եղել այստեղ, նրանք բնականաբար ստանում են հաշվառման հիմքով, բայց այստեղ մարդիկ կան, որոնք հաշվառված են եղել, բայց երկար տարիներ այստեղ չեն ապրել, այս մասով էլ լրացուցիչ մեխանիզմներ օգտագործվելու են, բայց բավականին դժվար է ստուգել, եւ մյուս խումբը, որ հաշվառված չեն եղել, բայց երկար տարիներ փաստացի ապրել են, այս մարդիկ էլի իմ կարծիքով եւ մեր քննարկման արդյունքում պետք է փոխհատուցում ստանան։ Կարծես թե ինստիտուցիոնալ առումով խնդիրը լուծված պետք է լինի։ Դավիթ Բաբայան օգտատերը ինչ որտեղ կարելի է ասել հռետորական հարց է բարձրացնում, ասում է ով ենք մենք աշխարհի համար, փակագծում նշում է քաղաքացիություն, այսինքն որպես քաղաքացի։ Այո, աշխարհի համար քաղաքացիության տեսանկյունից մենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք եւ Արցախի Հանրապետության քաղաքացիներ որոշ չափով, ինչու Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, քանի որ միջազգային ճամփորդության ժամանակ մենք օգտագործում ենք Հայաստանի Հանրապետության անձնագրեր, որը նորմալ երևույթ է 90-ականներից ի վեր կիրառվող եւ Հայաստանի Հանրապետությունն էլ պաշտոնապես հայտարարել է, որ որպեսզի Արցախի բնակիչների իրավունքները
երաշխավորված լինեն, հնարավոր լինի նրանց ազատ տեղաշարժի եւ այլ հարակից իրավունքները ապահովել, դրա համար տրվում են Հայաստանի Հանրապետության անձնագրեր։ Այլապես Արցախի Հանրապետության անձնագրերով մենք չէինք կարող դուրս գալ Հայաստանի Հանրապետության տարածքից, այսինքն այլ երկրներ գնալ, եւ Արցախի Հանրապետության քաղաքացիներ են, քանի որ աշխարհը որքան էլ չի ճանաչում մեր անկախությունը, բայց դա ընդունում է որպես իրականություն, որպես փաստ, որ կա Արցախի Հանրապետություն, կան պետական մարմիններ, պետական իշխանություն, կա հստակ տարածք եւ կա բնակչություն, այսինքն մենք համապատասխանում ենք միջազգային իրավունքով սահմանված պետություններին վերաբերող բոլոր չափանիշներին։ Դրա համար այսպես թե այնպես մենք աշխարհի համար միևնույն է նաև ընդունվում ենք որպես Արցախի Հանրապետության քաղաքացիներ։ Էրիկ Խաչատրյանը ավելի շատ առաջարկ է անում, ասում է հնարավոր չէ արդյոք Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից Արցախի քաղաքացիներին տրամադրվող 68,000-ական տրամաջակցությունը սոցիալական ծրագրում ներառել նաև 18-ից 50 տարեկան աշխատանք ունեցող տղամարդկանց։ Սա քննարկումների արդյունքում ուղղակի առաջարկ է եղել, դեռևս որոշում չէ, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը վերջնական պետք է քննարկի առաջարկները եւ գտնի լավագույն մոդելը, եւ 18-ից 58 տարեկան տղամարդկանց, այսինքն զինապարտ տղամարդկանց չընդգրկելու տրամաբանությունը ավելի շատ, որքան հասկանում եմ, այսինքն առաջարկի տրամաբանությունը, այն է եղել, որ նախ բավականին մեծ պահանջարկ կա աշխատուժի շուկայում եւ շինարարության ոլորտում եւ նաեւ առաջիկայում պաշտպանության ոլորտում կարող են լինել եւ մի շարք այլ ոլորտներում եւ սա կարող է խթան լինել, չընդգրկելը կարող է խթան լինել, որ այս պահանջարկը ինչ որ ձևով բավարարվի։ Բացի դրանից նաեւ որոշ չափով զինապարտ քաղաքացիներին լրացուցիչ սոցիալական կամ չասեմ այդքան էլ սոցիալական փոխհատուցման ծրագրեր իրենց համար գործում են, այսինքն օրինակ Աշխարհազորի համար, մոբի համար ու տարբեր պատերազմական գործողությունների ժամանակ ընդգրկված քաղաքացիների համար համապատասխան վճարներ կան, ինչը նշանակում է, որ իրենք արդեն կոնկրետ գումարներ ստանում են։ Մոտավոր տրամաբանությունը սա է, բայց սա դեռևս վերջնական որոշում չէ։ Հայաստանի Հանրապետության կառավարությունը երբ որոշումը կայացնի, այդ ժամանակ արդեն հստակ կիմանանք չափանիշները եւ մոտեցումները։ Օգտատեր Գայանե Աղաջանյանը հարցնում է, ասում է, ինչու պարտության հասցրած իշխանությունը չի հեռանում եւ հատուկ ընդգծում է, որ Հայաստանի իշխանությունների չանդրադառնա խոսքը Արցախի իշխանությունների մասին։ Իրականում այս հարցին բավականին ծավալուն անդրադարձել է նախագահ Արայիկ Հարությունյանը դեկտեմբերի 16-ի իր ուղերձում, պատասխանները տվել է։ Կարծում եմ ավելին ասելու բան չկա իմ կողմից, բայց ես իմ կարծիքը տարբեր առիթներով նաև հանրայնորեն ասել եմ, որ պետք է միանշանակ համապատասխան պրոֆեսիոնալ հետաքննություններ, ուսումնասիրություններ լինեն եւ գնահատականներ տրվեն, թե պատերազմի ժամանակ ինչ է արվել սխալ, ինչ է արվել ճիշտ, որ պետական մարմինը եւ որ պետական պաշտոնյան եւ Արցախի Հանրապետությունում եւ Հայաստանի Հանրապետությունում որքանով է պատասխանատու խնդիրների համար, հետևանքների համար։ Դրանք որքանով են օբյեկտիվ, դրանք որքանով են սուբյեկտիվ։ Իհարկե կան իրավական գործընթացներ, համապատասխան իրավական գործընթացներով պատասխանատուները նաև պետք է պատասխանատվության ենթարկվեն, մեղավորները։ Ես կարծում եմ, որ ավելի շատ գործընթացը այս ուղղությամբ պետք է գնա, մնացածը քաղաքական
գործընթացների շրջանակներում է եւ քաղաքական ուժերի հետ եւ հասարակության հետ ըստ հանրային պահանջի, ըստ կարիքի համապատասխան որոշումները արդեն քաղաքական ուժերը եւ որոշում կայացնողները կկայացնեն։ Արտակ Տաթև Մովսիսյան ներկայացած օգտատերը այսպիսի հարցադրում է անում, ասում է Թաթուլ Հակոբյանի հայտնի հայտարարության, հավանաբար նկատի ունի լրագրող Թաթուլ Հակոբյանի հայտարարության հետ կապված բանակում կոռուպցիայի կոնկրետ տուն սարքելու, բանակին վաճառելու, հետո նվեր ստանալու մասին արդեն ընթացք տրվել է, թե ոչ։ Տեղյակ չեմ, թե կոնկրետ ինչ դրվագի մասին է ու ինչ հայտարարության մասին է, եթե ավելի մանրամասն ներկայացնեն, ինչ տեղեկություններ ունեմ կներկայացնեմ, բայց այսպես ասեմ նորից նախորդ պատասխանի տրամաբանության մեջ ասեմ, որ նախ բանակից գողացողը գողանում է բոլորիցս, այսինքն ամենամեծ հանցանքը հենց բանակից գողանալն է, որովհետև անվտանգությունը մեզ համար պետք է լինի անձեռնմխելի սրբություն եւ բանակում կոռուպցիոն երևույթները նաեւ պետք է արժանանան համապատասխան կոշտ պատասխանի արձագանքի եւ իրավապահ մարմինների կողմից եւ հասարակության կողմից։ Սա ընդհանրական պատասխան։ Իսկ կոնկրետ դեպքի մասով արդեն ես չեմ կարող ասել, քանի որ մանրամասները չհասկացա հարցից։ Նարա Փարսադամյանը հարցը վերաբերում է զինծառայողներին, հարցնում է ինչու արձակուրդ չեն եկել, երբ են գալու կամ միգուցե չեն գալու, խնդրում է պատասխանել։ Որքանով տեղյակ եմ, արդեն բավականին ժամանակ է արձակուրդների տրամադրման գործընթացը սկսել է եւ խումբ փուլային բոլոր զինծառայողներին արձակուրդ են ուղարկում։ Ես որևէ տեղեկություն չունեմ, որ որևէ մեկը, որևէ զինծառայող արձակուրդ չի գնալու, իմ սկզբունքային կարծիքը դիրքորոշումն է, որ պետք է զինված ուժերի ղեկավարությունը համապատասխան լուծումներ մոդել գտնի, որ բոլոր զինծառայողները աստիճանաբար հնարավորինս ողջամիտ ժամկետներում գնան արձակուրդ, առավել եւս պատերազմական գործողություններին մասնակցած զինծառայողները։ Ու սա որպես մարդ քաղաքացի եմ ասում, որպես մարդու իրավունքների նախկին պաշտպան եմ ասում։ Սուսանա Մկրտչյանը COVID-19 անդրադառնում, հարցնում է ինչ աշխատանք են տանում այս ուղղությամբ, նաև ինչ որտեղ բողոքում է, որ պատշաճ մակարդակով չեն պահվում սոցիալական կամ ավելի ճիշտ առողջապահական կանոնները։ Անկեղծորեն ես եմ նույնը կարծում, եւ դա եւ պետական մարմինների թերացումն է, լիազոր մարմինների եւ նաեւ մեր հասարակության թերացումն է, ինչ որ չափով հասկանում եմ պատճառը, ներողություն։ Ինչ որ չափով հասկանում եմ պատճառը այն առումով, որ պատերազմով եւ հետպատերազմյան խնդիրներով պայմանավորված մեր ուշադրությունը շեղվել է դրանից, բայց վաղուց ժամանակն է, որ արդեն վերադառնանք ավելի զգոն վիճակի, այդ թվում COVID-ի հանդեպ, առավել ևս, որ որքանով տեղյակ եմ, մահվան դեպքեր են արձանագրվում, ծավալները բավականին շատացել են, համակարգը առավել ևս արդեն վերականգնվել է, հիմա պետք է կանխարգելիչ աշխատանքները ավելի ակտիվացնել եւ այս մասով կարծում եմ առաջիկայում նորություններ կլինեն։ Ես էլ իմ մասով պատրաստ եմ օգնել։ Մարիամ Պելաֆյանն է հարցնում շահումյանցիների ճակատագրի մասում, հարցնում է ինչ ծրագրեր են նախատեսում հատկապես բնակարանային հարցը բավարարելու առումով։ Արդեն պետական որոշ ծրագրեր սկսել են պետական եւ բարեգործական միջոցներով, արդեն որոշ տեղերում շինարարական աշխատանքներ են մեկնարկել եւ կարծում եմ տարվա ընթացքում բավականին շատ բնակարաններ ու թաղամասեր շահագործման կենթարկվեն, կտրվեն, տարբեր մոդելներ են կիրառվում, մի քանի անգամ արդեն նախագահ խորհրդակցություններ է հրավիրել, հանձնարարականներ է տվել եւ որոշումը այն է, որ բոլորը պետք է ապահովեն
բնակարաններով, իհարկե ժամկետների հարց կա ըստ առաջնահերթությունների, բայց նախագահի դեկտեմբերի 16-ի ուղերձով հայտարարվել է, որ 3 տարվա ընթացքում բոլոր անօթևան մնացած անձինք ապահովվելու են բնակարաններով, սա վերաբերում է բնականաբար նաև Շահումյանի շրջանի բնակիչներին։ Վիտալի Աղաջանյանը հարց է բարձրացնում Պահեստազորի հավանաբար պատերազմի մասնակցության մասին է խոսքը, դրա դիմաց այդ ժամանակահատվածի դիմաց ստացող գումարների մասին նշում է, որ դրանց մեջ կան տարբերություններ եւ այդ տարբերությունները մեծ են, հասնում է ինչ։ Անկեղծորեն խորությամբ չեմ տիրապետում խնդրին, որոշ չափով լսել եմ, տեղյակ եմ այդ թվում քաղաքացիների նամակների հիման վրա, որ այսպիսի խնդիր կա, բայց քանի որ այլ մարմիններ են զբաղվում այս հարցով, չեմ հասցրել խորամուխ լինել այս խնդրի մեջ։ Եթե ավելի մանրամասն պատասխաններ են պետք, խոստանում եմ ուսումնասիրել եւ փորձել տեղյակ պահել, բայց գիտեմ, որ նախագահի հանձնարարականն էլ կա այդ խնդիրները արագ ուսումնասիրել եւ հնարավորինս լուծումներ տալ, բայց որքան հասկանում եմ, խնդիրների մի մասը փաստացի անլուծելի են, որովհետև այս համակարգի, այս ծրագրի հիմքը այդքան էլ ամուր չի դրվել, որովհետև պատերազմի ժամանակ որոշակի անկառավարելի պրոցեսներ են եղել,